տրեք շնորհավորել բոլոր երկաթուղայիններին իրենց մասնագիտական տոնի կապակցությամբ, մաղթել իրենց հաջողություններ հետագա իրենց աշխատանքում։ Ինչպես գիտենք, որ երկաթուղին շատ կարևոր նշանակություն ունի երկրի տնտեսական զարգացման եւ անվտանգության համար։ Եվ վստահ եմ, որ հարավ-կովկասյան երկաթուղու ծրագրերը ուղված կլինեն հետագայում Հայաստանի Հանրապետության կայուն զարգացմանը եւ անվտանգությանը։ Եվ իհարկե ուղևորների փոխադրումների որակի բարձրացմանը։ Այս տարի, ինչպես նշվեց, հայ երկաթուղայինների համար կրկնակի տոն է, քանի որ նշվում է նաև նախ և առաջ Ալեքսանդրապոլ-Երևան գնացքի ժամանման 115-ամյակը, ջաջուրի տունելի որակման 120-ամյակը և իհարկե հայկական երկաթուղիների էլեկտրիֆիկացման 50-ամյակը։ Այդ իսկ առիթով առաջին հերթին ես շնորհավորում եմ բոլոր երկաթուղային տրանսպորտի վետերաններին եւ բոլոր աշխատակիցներին եւ մաղթում նորանոր հաջողություններ։ Շնորհավոր բոլորին։ В этом году только будет инвестировано 5,4 миллиона долларов в инфраструктуру железных дорог Армении. Мы развиваем новые проекты. В мае месяце открыта контейнерная площадка. Мы развиваем новые проекты в плане международных перевозок. С марта месяца мы управляем паромной переправой. В рамках этого проекта достигнуто значительное снижение тарифов на перевозку грузов как в Армению, так и из Армении.